Ֆորտունայի եթեմ լրատվության ժամը, ես Անետ Կապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես M6 Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի հիմնանորոգման հարցը շարունակում է մնալ օրակարգում, տեղի ունեցել հերթական խորհրդակցությունը, որը վարել է լոռուփող մարզպետ Արսեն Դարփինյանը։ Որքան ժամանակ ճանապարհն ամբողջությամբ փակ կլինի, այս և այլ հարցերի մասին առաջարկվող տեսանյութում։ Լոռումարզպետանում կացավ հերթական քննարկումը M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհի վերականգնման և բարելավման ծրագրի իրականացման նպատակով ճանապարհահատվածում բնապահպանական խնդիրների վերաբերյալ քննարկումը վարում էր Լոռումարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանը, ով համայնքների ղեկավարներին առաջարկեց առավել ակտիվ լինել և բարձրացնել ճանապարհի կառուցման հետ կապված համայնքներին առնչվող բնապահպանական կարևոր խնդիրներ, նշելով, որ ծրագիրը կենսական կարևորություն ունի ոչ միայն մարզի, այլև հանրապետության համար։ Երեք հատ կամուրջ վերակառուցման ժամանակ միջանկյալ ճանապարհներ կտանք, մեկը թոնելներ են։ Իսկ հնարավոր չի գոնե մեծ բեռնատարները, ասենք ճանապարհը փոխվի նրանք։ Շինարարության ընթացքում մենք մտածում ենք, որ մի անտեղելի ընթացքից հարաբերական ղեկավարությանը դիմենք, դա արդեն մեր շինարարության ընթացքում կդիմենք ղեկավարությանը, որպեսզի այլ ընտրանքային ճանապարհ կա Վրաստանից միանգամից, ասենք մեր բեռնատարների Քննարկմանը մասնակցում էին Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարության տրանսպորտի ծիգի, Ասիական զարգացման բանկի Լոռումարզպետանի ներկայացուցիչներ, համայնքների շահագրգիռ կառույցների ղեկավարներ։ Հիշեցնենք, որ ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարության տրանսպորտի ծիգի կողմից, Ասիական զարգացման բանկի և Եվրոպական ներդրումային բանկի համաֆինանսավորմամբ։ Տրանսպորտի ծիգի ներկայացուցիչներն անդրադարձան ճանապարհի կառուցման նախապատրաստական և ընթացիկ փուլերում ակնկալվող բնապահպանական ազդեցությունների մեղմանողությամբ նախատեսվող աշխատանքներին։ Ներկաները խնդրին առնչվող մի շարք հարցեր ուղեցին պատասխանատուներին։ Ներկաներին հետաքրքրող հարցերից մեկը այլ ընտրանքային ճանապարհի շահագործմաններ վերաբերում։ Ճանապարհն ամբողջությամբ փակ կլինի միայն թունելների և կամուրջների հիմնանորոգման ընթացքում և այն էլ ոչ երկարաժամկետ։ Պատասխանատուները վստահեցրին նաև, որ այս ընթացքում երթևեկությունը կկատարվի այլ ընտրանքային ճանապարհով։ Մնացած դեպքերում աշխատանքները կընթանան հատված առ հատված և երթևեկության համար խոչընդոտներ չեն ստեղծվի։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը Վանաձորի Էվրիկա դպրոցը հերթական հաջողությունն է գրանցել արդեն հանրապետական հարթակում պատանի քիմիկոսներ համահայկական 6-րդ մրցաշարի հաղթողը հենց Էվրիկա դպրոցի թիմն է, սա դեռ ամենը չէ։ Առջևում նոր մարտահրավերներ են արդեն հանրապետության սահմաններից դուրս, Վաչե Մատինյանն է մանրամասնում։ Վանաձորի Էվրիկա մասնագիտացված դպրոցի թիմը առաջին է պատանի քիմիկոսներ համահայկական 6-րդ մրցաշարում։ Պատանի քիմիկոսների համահայկական մրցաշարն իսկ տեսակի մեջ միակն է Հայաստանում։ Մրցույթն աշակերտներին հնարավորություն է տալիս ամբողջ թիմով փնտրելու և գտնելու լուծումների առաջադրանքների միջոցով տարվող այնպիսի հարցադրումների, որոնք այս պահին գուցե դեռ լուծում չունեն, ուսումնասիրելու համաշխարհային փորձը և առաջարկելու սեփական լուծումները։ Էվրիկա դպրոցի թիմը կազմված է 5 հոգուց՝ թիմի ավագը Համլետ Խաչատյան, անդամները Պարքև Ավետիսյան, Սպարտակ Սաղյան, Սուրեն Դավիթավյան և Լուսինե Ղազարոսյան, թիմի ղեկավարն է Մետաքսիա Հակոբյանը։ Վերջինս արդեն 2 տարի է, ինչ պատրաստում է խմբին մասնակցելու մրցաշարերին։ Մետաքսիա Հակոբյանը նշեց, որ թիմի անդամներն ընտրվել են ոչ միայն քիմիա առարկայից ուժեղագույնները, այլ նաև ֆիզիկա, մաթեմատիկա և կենսաբանություն առարկաներից։ Այսինքն այստեղ պատանի քիմիկոս մրցույթում պետք են միայն խոր քիմիական գիտելիքներ։ Մրցույթն անցկացվել է Երևանի ԱԻՊ դպրոցում, այս տարի մրցաշարն ունեցել է ռեկորդային թվով մասնակից 35 թիմ՝ Հայաստանի Աբովյան, Արարատ, Գյումրի, Երևան, Հրազդան, Մասիս, Ստեփանավան, Վաղաշապատ և Վանաձոր քաղաքներից, 172 մասնակից աշակերտ և 51 մարզիչ ու ղեկավար։ Ինչ եղանակով կարելի է ստանալ արհեստականալ մաս, նյութի կառուցվածքի, ինչ առանձնահատկությունների շնորհիվ են ի հայտ գալիս մետաղական փայլը, ինչպես է հնարավոր տարբեր բնական սաթ արհեստականից, այս և նման այլ հարցերի շուրջ բանավիճել են պատանի քիմիկոսների համահայկական 6-րդ մրցաշարի մասնակից թիմերը։ Հենց մրցույթի հիմնական նպատակներ դա էր, որ բացի գիտելիքը նաև տրամաբանությունը գնահատվի աշակերտներին։ Պայքարը շատ թեժ էր, չեմ կարող ասել, որ թույլ էին, մեզնից թույլ չկար, բոլորն էլ ուժեղ էին։ Այստեղ ոչ թե միայն քիմիա գիտելիքներն են ստուգվում, այլ հիմնականում աշակերտի այդ նյութը ներկայացնելու կարողությունը։
Պատանեկի միկոսների համահայկական մրցաշարը ինտերակտիվ խաղի սկզբունքով անցկացվող թիմային մրցույթ է, որտեղ 9-ից 12-րդ դասարանի աշակերտները լուծում են քիմիայի բարդ ու հետաքրքիր առաջադրանքներ և բանավիճում գիտական թեմաների շուրջ։ Մրցույթի մարտերը դատում է ժյուրին, որի կազմում ընդգրկված էին Երևանի Պետական Համալսարանի, Հայաստանի Ազգային Պոլիտեխնիկական Համալսարանի և Հայաստանի Պետական Մանկավարժական Համալսարանի դասախոսներ, երիտասարդ գիտաշխատողներ, ուսուցիչներ և մասնագետներ։ Մրցույթը ուրեմն ինքնատիպ է նրանով, որ այստեղ բոլոր թիմերն էլ զորեղ են, ուժեղ են իրենց ուրեմն կարողություններով եւ գիտելիքներով։ Թիմերը մրցել են քառորդ եզրափակիչ, կիսաեզրափակիչ փուլերում։ Եզրափակիչ փուլում էլ Վանաձորի Եվրիկա դպրոցի թիմը, հաղթելով Գյումրու Ադրենալին եւ Ֆոտոն թիմերին, դարձավ պատանի քիմիկոսների համահայկական 6-րդ մրցույթի հաղթող։ Ուղղակի այս մրցույթը իրավիճակային է եւ ասեմ, որ թիմից յուրաքանչյուր աշակերտ առավելագույն իրենց գիտելիքներով, կարողություններով, ուժով եւ եռանդով հանդես եկան։ Հակառակորդ թիմերը շատ ուժեղ էին եւ մեծ դժվարությունների միջոցով անցնելով կարողացանք հաղթել։ Բոլոր թիմերը ստացել են մասնակցության հավաստագրեր և հուշանվերներ, իսկ մրցանակային տեղեր զբաղեցած թիմերը նաև դիպլոմներ ու մրցանակներ։ Երեխաներին խրախուսելու համար ժյուրին պատվոգրել է շնորհել նաև լավագույն զեկուցող, լավագույն ընդդիմախոս, լավագույն գրախոս և յուրաքանչյուր թիմի լավագույն մասնակից ու լավագույն ավագ անվանակարգերում։ Այստեղ ևս Էվրիկա թիմի մասնակիցները անմասն չմնացին։ Լավագույն ավագ անվանակարգում հաղթեց Էվրիկա թիմի ավագ Համլետ Խաչատրյանը, լավագույն խաղացող և զեկուցող ճանաչվեց Սուրեն Դավիթավյանը։ Կարավակների մրցույթ և այդ մրցույթում հաղթելու դեպքում որոշակի առավելություններ տրվում թմի, ավակի պաշտոնդայ, իսկ մնացած անդամները ունեին իրենց ուրույն պաշտոնները ու թիմային խաղի շնորհիվ կարողացանք հաղթել։ Անհատակ անարդյունքներով ես 3-րդ տեղ գրավեցի։ Իդեպ դպրոցը չունի քիմիայի համապատասխան լաբորատորիա։ Խմբի ղեկավար Մարգարիտա Հակոբյանը նշեց, որ դասասենյակներից մեկում է անցկացվում քիմիայի լաբորատոր աշխատանքները, աշակերտներն էլ դասերը սովորում են հաճույքով, դրա պատճառով էլ արձանագրում են այսպիսի ցուցանիշներ։ Եթե կա ցանկություն, ցանկացած դեպքում ունենք թե չունենք, մենք կարողանում ենք հասնել հաղթանակի։ Ներկայումս խմբից երկուսը, Համլետ Խաչատյանն ու Սպարտակ Սաղյանը, գտնվում են Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաքում, որտեղ մասնակցելու են Մենդելևյան միջազգային քիմիայի մրցաշարին։ Վաչե Մատենյան, Մհեր Թադևոսյան, Մոնդորակ։ Արարատյան մարզի ղեկավարի հրավերով վերջինիս աշխատասենյակում հյուրընկալվել էր Վանաձորի պատվավոր քաղաքացի սիրված պետական քաղաքական գործիչ Հայկ Օհանյանը։ Հարգված լոռեցուն 85-րդ հոբելյանի կապակցությամբ շնորհավորեց մարզի ղեկավարը, մաղթելով առողջություն և երկարակեցություն։ Դուք մեր հայրենիքի անվանի և հայրենասեր այն գործիչներից եք, ովքեր իրենց գիտակցական կյանքի ողջ երանգն ու գիտելիքները ամնացոր ծառայեցրին երկրի տնտեսական և սոցիալական հզորացման գործին։ Մեծ է ձեր ավանդը, հատկապես Կիրովական Վանաձորի բոլոր բնակավարների զարգացման մեջ։ Ձեր ղեկավարի և հմուտ կազմակերպչի անվան ու ավանդի հետ են միահյուսվել արդյունաբերական տասնյակ ձեռնարկությունների ու արտադրամասերի, բնակելի զանգվածների ու թաղամասերի, հասարակական նշանակության բազմանուն օբյեկտների կառուցումն ու շահագործումը։ Այսօր էլ Կիրովական Վանաձորը հառնում է որպես ձեր և ձեր սերնդի պերճախոս կենսագիրը։ Հայկ Օհանյանին մարզի ղեկավարի կողմից հանձնվեց շնորհավորագիր և նվեր։ Գնահատել կարողանում են միայն նրանք, ովքեր գիտեն աշխատել, հասկանում են աշխատանքի գինը, պատվավոր հոբելիարը իրենց ցուցաբերած ուշադրության ու գնահատանքի համար իր հերթին շնորհակալություն հայտնեց մարզի ղեկավարին։ Ես շնորհակալություն եմ Հայկ Օհանյանին, որ գնահատեց իմ աշխատանքը։ Աշխատանքը գիտեք ով է գնահատում, աշխատող մարդը, ով գիտի աշխատանքի տեղը, ով գիտի աշխատանքի մեծությունը, նշանակությունը։ Ես գլուխ եմ խոնարհում իմ քաղաքի առաջ, իմ լոռու առաջ։ Քաղաքն է ձեզ ապարտակ, շնորհավորում եմ, ողջունենք։ Ձեզ երկար տարիներիք է։ Այլ թեմա, այսօր մամուլի ազատության միջազգային օրն է, անդրադարձը Անի Հարությունյանից։ 1993 թվականի դեկտեմբերի 20-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան հատուկ բանաձևով մայիսի 3-ը հրճակել է մամուլի ազատության միջազգային օր։ Մայիսի 3-ն այն օրն է, երբ աֆրիկյան Նամիբիայի մայրաքաղաք Վինթուկայում աֆրիկյան երկրների ազատ մամուլի ներկայացուցիչներն ընդունել են Վինթուկյան հրճակագիրը, որով կոչ է արվում կառավարություններին ապահովել մամուլի ազատությունն ու նրա ժողովրդավարական բնույթը։ Հրճակագրում ընդգծվում է, որ ազատ և անկախ մամուլը յուրաքանչյուր ժողովրդավար հասարակության կարևորագույն մասն է համարվում։ Ամերիկյան հեղինակավոր Freedom House
Կազմակերպությունը 1980 թվականից ուսումնասիրում է մամուլի ազատության իրավիճակն աշխարի տարբեր երկրներում։ 2010 թվականի զեկույցի համաձայն աշխարի 196 երկրների 35%-ում մամուլը ազատ է, 33%-ում մասամբ ազատ, 32%-ում ոչ ազատ։ Հայաստանը ըստ այդ զեկույցի ոչ ազատ երկրների շարքում է, թեև արձանագրվել է որոշ բարելավում։ Մամուլի ազատության առումով առաջատար երկրներն են Ֆինլանդիան, Իսլանդիան, Նորվեգիան, Շվեդիան, Դանիան, Բելգիան, Լյուքսեմբուրգը և Անդորան։ Հայաստանի Հանրապետությունում խոսքի և մամուլի ազատությունն ամրագրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրության ֆորի 27-րդ հոդվածում նշված է։ Յուրաքանչյուր ոք ունի իր կարծիքն ազատ արտահայտելու իրավունք, արգելվում է մարդուն հարկադրել հրաժարվելու իր կարծիքից կամ փոխելու այն։ Յուրաքանչյուր ոք ունի խոսքի ազատության իրավունք, ներառյալ տեղեկություններ և գաղափարներ փնտրելու, ստանալու, տարածելու ազատությունը, տեղեկատվության ցանկացած միջոցով անկախ պետական սահմաններից։ Լրատվամիջոցների և տեղեկատվական այլ միջոցների ազատությունը երաշխավորվում է։ Աշխարհում 6 մարդուց ընդամենը 1-ն է ապրում ազատ մամուլ ունեցող երկրում։ Եվ մեկ մարզական լուր ընթացքի մեջ մարզպետի գավաթի խաղարկությունը մրցաշարի բացմանը 1 րոպե լռությամբ հարգել են Ղարաբաղ-Ադրբեջանական սահմանին կյանքի գնով պայքարաստղաների հիշատակը։ Մարզպետի գավաթի հերթական հանդիպումներից մեկում խաղացել է նաև լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը թեժ պայքարի մասին հաջորդիվ։ Լոռու մարզպետի գավաթի ամենամյա մրցաշարն անցկացվում մայիսի 1-ից 9-ը։ Գլխավոր մրցանակների համար եզրափակիչ հանդիպումները տեղի կունենան մայիսի 9-ին հաղթանակի օրը։ Իսկ մինչ այս տարի ևս մայիսի 1-ից թիմերը սկսել են համառորեն պայքարել մարզպետի գավաթի համար։ Հերթական խաղը Գազպրոմ Արմենիայի լոռու մասնաճյուղի թիմի և ոստիկանության միջև է ընթանում։ Խաղն ավարտվեց 6-3 հաշվով, օգուտ Գազպրոմի թիմի։ Խաղին հետևում է նաև լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Հետաքրքիր խաղեր են ընթանում, սա էլ կարևորներից մեկն է, ասում է Բադոյանը։ Ամեն ինչ արվել է, որպեսզի մրցաշարը անցնի բարձր մակարդակով և մենք ականատես կլինենք հետաքրքիր ֆուտբոլային, ուրեմն, մրցապայքարին։ Ասեմ, որ արդեն ավանդական բնույթ է կրում այս միջոցառումը և լոռու մարզպետի պարոն Նալբանդյանի անմիջական հետևողական աշխատանքի և ուշադրության կենտրոնում է գտնվում մրցաշարը և ամեն ինչ արվում է միջոցառման պատշաճ մակարդակով կազմակերպման և անցկացման համար։ Արդեն օրվա երկրորդ կեսին Վանաձորի զինվորական հոսպիտալի թիմն էր խաղում լոռու մարզպետարանի թիմի հետ։ 9 համարի մարզաշապիկով էլ խաղում էր մարզի ղեկավարը։ Արթուր Նալբանդյանն իր խաղը գնահատում է նորմալ, իսկ ահա թիմինը շատ լավ։ 5-րդ տարին անընդմեջ ածկացվող մարզպետի գավաթի մրցաշարի նպատակը մեկն է՝ ավելի մասսական դարձնել սպորտը։ Քանի որ ֆուտբոլը մեր հասարակության մեջ ավելի մասսականություն է վայելում, մենք փորձում ենք մինի ֆուտբոլի առաջնությունը հասկացնել։ Եվ ուրախալին այն է, որ տարես տարի թիմերի քանակն են ավելանում և այս մրցումները 10 շարունակ պետք է շարունակվեն և եզրափակիչ խաղը կլինի հաղթանակի օրը, մայիսի 9-ին, և մեզ պարզ կդառնա, թե որ թիմն է այս տարի լավագույնը։ Ամենակարևորը, որ հարթար մրցակցություն է ընթանում թիմերի միջև և կա այն խաղային ազարտը, որը մենք այսօր տեսնում ենք։ Ինչպես նախորդ մրցաշարերում, այս անգամ ևս մրցանակային տեղ գրաված թիմերը կպարգևատրվեն լոռու մարզպետի գավաթով, մեդալներով ու դրամական մրցանակով։ Համապատասխան խրախուսական պարգևները նախատեսված նաև լավագույն դարպասապահ, լավագույն պաշտպան, լավագույն կիսապաշտպան և լավագույն հարձակվող անվանակարգերում։ Մարզի ղեկավարի գլխավոր մաղթանքն էլ առաջնության համար այն է, որ ուժեղագույնը հաղթի, իսկ ֆուտբոլային թեժ պայքարը շարունակվում է։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մարզանի լրազամբյուղն այսքանով սպարված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում միայն խաղաղություն, հաջողություն։